Ինչքան է կարողությունը։ 144։ Մի քիչ բնակավայրից կտրված է, հա։ 2,5 կիլոմետր, Դա մյուս կողմից էլ է։ Տարածք քաղաքի մեջ չէինք, էլի, սենց տարածք։ Ինչքան բնակչություն կա իրականացնում։ Իսկ քանի կիլոմետր է։ Քանի կիլոմետր է իրականացնում, չէ՞։ 2 կիլոմետր։ Այսինքն Հեղափոխական գյուղի մանկապարտեզը ինչքան քաղաքից է հեռու, այնքան էլ գյուղ, լավ, վատ մոդել չի։ Վատ մոդել չի։ Տեղը հենց այդ հաշվարկով է։ Էս շատ կարևոր բան է, որ մենք ասենք մանկապարտեզ, շատ հստակ լինի, թե ինչ նկատի ունենք։ Որ ասենք սպորտ դահլիճ, շատ հստակ կլինի, թե ինչ նկատի ունենք, որովհետև ասենք հիմա դժվար ենք գալիս այս կետին, որովհետև գնում ենք մի տեղ, թե մենք մանկապարտեզը մի բան է, ուրիշ տեղ ուրիշ բան է, մի տեղ սպորտ դահլիճը մի բան է, այն մյուս տեղը մի բան է։ Այսինքն ստանդարտ պետք է լինի, որ Որ եթե նկատեցիք, օրինակ Վանաձորում մանկապարտեզը, դե ես Այո, տես, հա։ Մեծ հայր սա մոդուլային կապ չունի, էլի ստանդարտը նույնն է։ Սա ամբողջությամբ կառավարության։ Այո։ Տեսեք, ինչ լավ վիտրաժ է, շատ սիրուն բան։ Մտածողության ձևավորող սենց նրբությունների վրա է, երեխեքի աշխարհընկալումը ձևավորում։ Ոչ մի երկրաշարժի դեպքում չի։ Էդ էլ չեմ ասում, ամենակարևոր բան։ Մանավանդ երբեք ոչ մի երկրաշարժի դեպքում չի։ Ինքը կդեֆորմացվի։ Այսինքն մաքսիմալ Այո, բալային դեֆորմացվի, ճաքի, կարող է բան լինի, բայց երբեք չի։ Էս այստեղ դեռ պետք է անենք, էս բանը։ Էս բետոնը արված է, օդածածկը այնտեղ դրված է, հեսա որ մի քիչ խոնավությունը դուրս գա, կբերենք։ Բայց հիմա իրատեսորեն իրատեսորեն երկուշաբթի աշխատելու է։ Երկուշաբթի օրվան սկսում։ Այսինքն աշխատելու է։ Երկուշաբթի օրվան գալու աշխատելու է, 2, 3, 4 սկսել աշխատել։ Իսկ պարոն վարչապետ։ Ընդ կանգնեք, չթրջվեք։ Ունեք երեխա մանկապարտեզի տարիքի։ Փառք Աստծո, դուք լավ եք։ Հա, վերջ ակնհայտ է, որ լավն է, էլի։ Հիմա նաև այդ ենթադրում եմ, որ համայնքի բյուջեի մեջ արդեն պահպանման ծախսեր և այլն արդեն ամեն տարի պետք է պլանավորվի, ճիշտ է։ Ճիշտ։